Մարզի ղեկավարը նախանդրադարձավ հուլիսի 11-ից 15-ը Նիդերլանդներ կատարած ճանաչողական այցին։ Պատվիրակությունը Հոլանդիայի մեկնել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանի գլխավորությամբ։ Այցի ընթացքում Հայաստանի պատվիրակությունը ներկայացվել է Նիդերլանդներում տարածքային զարգացումը, մասնավորապես գյուղատնտեսության, ջրային ռեսուրսների կառավարման, փոքր և միջին ձեռնարկության զարգացման ու տուրիզմի փորձը, որը օգտակար և կիրառելի կլինի նաև Հայաստանի Հանրապետության համար։ Իրականացնում։ Այս առումով ամբողջ աշխարհում օրինակների են և Հոլանդիայի մասնագետները գրեթե ծրագրեր են իրականացնում ամբողջ աշխարհում ջրային ռեսուրսների կառավարման գործում։ Նախորդ շաբաթ կատարած աշխատանքների մասին զեկուցեց Մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանը, Մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն ու ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Սասուն Խեչումյանն աշխատանքային նախորդ շաբաթն անցկացրել Վրաստանում, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ու ՅՈՒՆԻՍԵՖ-ի ներկայացուցիչների հետ միասին ծանոթացել առանց ծնողական խնամքի մնացած երեխաների խնամքի կազմակերպման ուղղությամբ իրականացվող ծրագրին։ Սարգսյանը զեկուցում է աշխատանքային այդ ու նշում, որ վրացական փորձը բավականին ուսանելի է։ Միայն Թբիլիսի տարածաշրջանում եղանք, այն 48 փոքր տներում են Վրաստանի ամբողջ տարածքում, նույն մեկ շրջաններ չգնացին եղանք միայն Թբիլիսիում, տեղերը ոնց է ոչ, փոքր տներ, փոքր դեպս ոչ, դեպս ոչ, փոքր ամեն մի տանը, քան երեխա, 10 երեխա մաքսիմ, ամեն մի տանը, ամեն մի տանը շուրջ 342 երեխա, 40-ից կգնում, մի հատ որնա է, դա իրեն արդարացնում է, թե չէ։ Աշխատանքային խորհրդակցության հաջորդ օրակարգային հարցը վերաբերում էր վարչապետի Լորի կատարած այցում հնչած հանձնարականներին, հանձնարականների կատարման ընթացքի վերաբերյալ զեկուցեցին Մարզպետի տեղակալ Հովհաննես Թադևոսյանը, Մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի, առողջապահության և սոցիալական ապահովության քաղաքաշինության վարչության պատասխանատու անձիկ, նաև Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյան ու զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Վերջինս խոսեց նաև կառավարության ներդրումային ծրագրերի մասին։ Առանձին կետով էլ քննարկվեց Վանաձորի ճանապարհաշինությունը։ Մարզպետը քաղաքաշինության վարչության պետին հանձնարարեց հնարավորության դեպքում անել ամեն ինչ Վանաձորցում բարեկարգ ճանապարհներ հանձնելու համար ժամ առաջ։ Վանաձորը չի զենք, չէ՞, օգոստոս երբ է օրենքը, հանը ջան մի հատ ինձ ասեք, օրենքը մեզ երբ է թույլ տալու, օրենքը գնացիք խնդրեցիք այդ փողի համար, այդ հիմա փողը կա, Լևոնը ջան, մարզպետը բացելուց հետո երրորդ ժամկետ հետ հարկային տեսության հետ ճշտումը միջի գալի դարձել, շատ օրենք բացել է նախորդ, ահա նախորդ երկուշաբաթ երրորդ ժամկետը նորան լրացել, չէ, հետո գալիս է 10 օրյա անգործության ժամկետ, որ իրավունք չունենք այդ մարդու հետ պայմանագիր կնքելու, հիմա 10-րդ օրը լրանում է, եթե չեմ սխալվում, ես ամսի 5-ի թե 8-ի օրը այս շաբաթ, բանի Տաշիրի եւ Տաշիրի եւ Ստեփանավանի պայմանագրերը երկրորդ մրցույթի օրը ամսի 20-ն է, մենք մերը 20-ին իրավունք ունենք պայմանագրի կնքենք ու սկսենք։ Նախագիծը պետք է լինի, որ մենք հենց ասենք կառավարությանը, նախագիծը 292 միլիոն դրամ ասում, թե իրանք այդ գումարը հատկացնեն։ Հիմա ուզում եմ հասկանալ, մենք երբ պատրաստ ենք ունենալ նախագիծը։ Ես մի հատ խոսամ նախագծողներ, ձեզ այսօր ավերջին հստակ թիվը։ Հարմեն ջան, եթե մտածում դիտեն նախագծողների հետ Երևանից են, Կրասնադարից են, գոհ։ Այդ հավ։ Եթե մենք գիտենք, որ այդ մարդիկ ի վիճակի են երեք օրման են ու այս 10 օրյա ժամկետում քննիներ չի առաջանալու, այլ մարդ ներքին կարգով ասեք թողանը սկսեն։ Մենք էլ որ փողոցն են արվել։ Դե դեմ ենք ասում։ Մի օրն էլ մեզ համար մեծ նշանակություն։ Մեծ մասը բանաձորցիների համար անկեղծ, այդ մի օրն էլ մեծ նշանակություն։ Ես նա հասկանում եմ, Լևոն ջան, դուք գիտեք, որ ուղղակի օրենքի դեպքում որ չեն կարող խոսել։ Արմեն Ջանաձյանը ներկայացրեց նաև մարզում իրականացվող հրատապ ծրագրերի ընթացքը, վերջինս նշեց, որ աշխատանքներն ընթացքի մեջ են ու Մարզպետի հանձնարարությամբ դրանց որակը խստորեն վերահսկվում է։ Խորհրդակցությանը եղան նաև այլ զեկույցներ, հնչեցին նաև այլ հանձնարականներ։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։